Բարև ձեզ, այսօր հուլիսի 26-ն է և ես ստացել եմ միանգամից 3 փաթեթ, այսպես փակցված են իրար սկրեպով, սկսենք բացել այս մեկը, տեսնենք ինչ է նրան ներսում, շեղշեղկան, չեղչեղկան ինչ-որ բաներ. Սրանք նասատկաներ են, ինչ-որ դռելի վրա տանելու, ձգելու կամ բուրավու ինչ-որ տենց մաշինկայի վրա, ես չեմ ուզում սա փաթեթից բացել հանել, մի խոսքով եսի պետք է գնա իրա հասցեատիրոչը, դնանք մի կողմ, ուրեմ ես դա առել է 1 դոլար 48 ցենտով հուլիսի 1-ին, բացենք այս մյուսը, տեսնենք ինչ է ես մեկի մեջ, ահա գոտի է, կանացի գոտի, ինչ-որ բան եմ հետը նվերդրել, ես մատիս համար ներողություն, եղունգս չատվել է, ինչ-որ են սրանք չեմ հասկանում, էր մազի ինչ-որ սենց ես տիպի ռեզիններ, երխոսքով սա էլ գոտին, գոտին ինչքան իրեմ կաշի է, և թե այսպես բացենք ավելի հարմար կլինի, ոնց որդ է, մաքուր կաշի է, ուրեմ, այս գոտին տվել եմ ես 9-ը մասը, $4.99, ինքը ինձ նշված է, որ մաքուր կաշի է, տակ, ուրեմ գնել է հունիսի 29-ին, բացենք 3-րդ փաթեթը, ահա, 2 փաթեթը այսպիսի մազի ռեզիններ, ես գիտեմ իրանք ավելի խոշոր չափերի կլինեն, բայց դե մանր չափերի են, գեղեցիկ են, բուջուրի գերեխաների համար կաշխատի, ունիսի 28-ին է գնել դա, ես 2 փաթեթը միասին $2.28, այսպիսի բաներ, շնորհակալություն դիտման համար, ստեսություն ձեզ։